Բարի երեկո, խոսքի իրավունքն է եթերում, զրուցելու ենք Մենուա Սողոմոնյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավիրելու համար։ Օրեր առաջ Մատենադարանում անցկացվեց Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման հրամայականը գիտագործնական համաժողովը, այսօր հայտարարություն հրապարակեցիք համաժողովի արդյունքներով, որներ նպատակը նման ներկայացուցչական հավաք անցկացնելու, նախ սրա մասին եմ ուզում խոսեք, և միանգամից մի հարց էլ, ինչ արձանագրեցիք համաժողովի արդյունքներով, որը հանձնեցիք թղթին։ Շնորհակալություն, այո, համաժողովը գիտագործնական էր, ինչը վկայում է, որ բանախոսները և մասնակիցները և ակադեմիական շրջանակների մարդիկ էին, գիտությունների դոկտորներ, թեկնածուներ, պրոֆեսորներ և դոցենտներ, ովքեր որ գիտական հետազոտություններ են իրականացնում Արցախի հարցի առնչությամբ, Արցախի հարցի վերաբերյալ, իրավական ասպեկտների, քաղաքական ասպեկտների վերաբերյալ գիտական ուսումնասիրություններ են իրականացնում, և մարդիկ, ովքեր որ Արցախի հարցի առնչությամբ ունեն պրակտիկ աշխատանքի կենսափորձ, նախկին արտաքին գործերի նախարարներ, թե Արցախի, թե Հայաստանի Հանրապետության փոխնախարարներ և այլ մարդիկ, ովքեր որ պրակտիկ գործունեություն են իրականացրել։ Նպատակը հետևյալն է, շատ պարզ ասեմ, գործող իշխանությունների կողմից ակտիվորեն շրջանառվում է թեզ հանրության շրջանում, որ Արցախը Ադրբեջանի կազմում չճանաչելու տեսական անգամ հնարավորություն չկա, որ անհնարին է, և մարդկանց ժողովրդին ներշնչում են անհնարինության զգացում, որ դիմակայություն չցուցաբերվի Արցախը Ադրբեջանին հանձնելու այդ հանձնողական, պարտվողական քաղաքականությանը։ Երբ այս թեզերին հակադարձում ենք, այսպիսի թեզերին հակադարձում ենք, իշխանության արբանյակների կողմից, իշխանության ներկայացուցիչների կողմից, իշխանության արբանյակ լրատվամիջոցների կողմից հետևյալ հարցադրմանն ենք հանդիպում։ Դուք քաղաքական հայտարություններ եք անում, դուք ասում եք կենացներ։ Հետևապես, որպեսզի հանրությունը ևս մեկ անգամ տեսնի, որ հակադարձումները առ այն, որ Արցախի միջազգային ճանաչումը հնարավոր է, կան դրա հասնելու ուղիներ, մեխանիզմներ և միջոցներ, այս հայտարարությունը, որ չլինի մեր կապարանոց, չթվա մեր կապարանոց, այլ դրա ներքո լինի գիտական փաստարկներ, գիտականորեն հիմնավորված թեզեր և պնդումներ, այդ պատճառով կազմակերպեցինք համաժողովը, որը շատ բարձր արդյունավետությամբ անցավ, և այն արդյունքները, որ մենք ակնկալում էինք, մենք այդ արդյունքներին այս փուլի դրությամբ հասանք։ Հասանք հետևյալ արձանագրումների ձևով։ Վերահաստատվեց, ևս մեկ անգամ վերահաստատվեց այդ հարգարժան մարդկանց կողմից, վերահաստատվեց, որ Արցախը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում։ 18-20 թվականներին չի եղել, բռնակցվել է խորհրդային Ադրբեջանին, բայց այդ բռնակցվածության պայմաններում էլ ունեցել է պետականություն, իսկ խորհրդային կարգերի փլուզման ժամանակ իր ստատուսը բարձրացրել է Արցախը, որպես պետականություն է, ուրեմն, որպես անկախ պետականություն է իր ստատուսը բարձրացրել։ Երկրորդ կարևոր արձանագրումը, որ անթույլատրելի է, հանցագործություն է Արցախի հարցը առանձնացնել հայության գոյության խնդրի փաթեթից։ Այսինքն, այսօր գործող իշխանությունները հակադրում են այս երկու հանգամանքը, ասում են Արցախը տանք, ապրենք ապահով։ Իբրև թե Արցախը մեզ խանգարում է մեր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պահպանելուն է խանգարում, Հայաստանի Հանրապետության 3 միլիոն բնակչության կյանքին է խանգարում Արցախը։ Այս թեզը ևս գիտականորեն ջարդվեց, ցույց տալով, որ ընդհակառակը մենք պետք է ձգտենք փրկել Արցախը, ապահովել նրա միջազգային ճանաչումը, որպեսզի մենք ևս Հայաստանի Հանրապետությունը ևս գոյություն ունենա որպես կենսունակ համակարգ։ Երրորդ և թերևս ամենակարևոր արձանագրումը, որ ամենևին էլ սպառված չեն Արցախի միջազգային ճանաչման հնարավորությունները, և այս մասին ծավալուն անդրադարձ եղավ։ Առաջին հերթին ասվեց, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է ստորագրի որևէ խաղաղության համաձայնագիր այս իրավիճակում Ադրբեջանի հետ, համաձայնագիր, որով Արցախը կճանաչվի Ադրբեջանի կազմում։ Սա նախ շատ վտանգավոր է, և երկրորդ
վտանգավոր է ինչ իմաստով, որ Ադրբեջանի նկարտումները միայն Արցախի նկատմամբ չեն, Ադրբեջանի նկարտումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ են ամբողջությամբ, Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ են։ Եվ երկրորդ, արդեն իսկ այս իշխանությունները կործանարար մի քանի քայլեր են արել, ստորագրել են նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որի արդյունքում հենց երեք մենք ունեցանք ինֆորմացիա, որ ադրբեջանցիները դատարան են քարշ տալիս Հայաստանի, միջազգային դատարան, որ Ադրբեջանի ճակերտներում եմ ասում, հա, տարածքները օկուպացրել է Հայաստանի 91 թվականից ի վեր, հա, հաշվի առնելով, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 6-րդ կետում կա այսպիսի բան, որ Հայաստանը Ադրբեջանին է վերադարձնում, այո, այդ վերադարձնել լեզվի մեջ է ամբողջ պրոբլեմը։ Վերջ, վերջ, եթե վերադարձնում ես, ուրեմն գրավել ես, ուրեմն ընդունում ես, որ ուրեմն դրա համար դու պետք է պատժվես, այո, դրա համար պետք է պատժվես, ու թե ինչ սարսափելի փաթեթ նրանք հիմա պատրաստած կլինեն, այդ մնում է կանխագուշակեն կամ հետո ընթացքում մենք կտեսնենք։ Այսինքն այսպիսի հանգամանքները շարունակվելու են, խաղաղության պայմանագիրը կնքում են պարտվածի հետ, որի վրա դնում են ռեպարացիաներ, որի վրա դնում են ռազմատուգանքներ։ Այս տեսանկյունից հետո նախին ղեկավարներին էլ կտան դատի մեծ հաշվով միջազգային իշխանությունները։ Իհարկե, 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 այդ ամեն ինչը, այդ համաձայնությունը բնականաբար կլինի։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, որ Հայաստանը ունի հնարավորություններ այդ համաձայնագրի ստորագրումը հիմա չանել, ձգել դրա հարցը եւ առաջադրել նախապայմաններ, դիվանագիտական որոշակի մարտավարություն փոխել, օրինակ չենք քննարկի խաղաղության պայմանագրի ստորագրում այնքան ժամանակ, մինչեւ Լեռնային Ղարաբաղի տարածքները, որոշ տարածքներ դեօկուպացիայի չեք ենթարկել, մինչև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ձեր զորքերը դուրս չեք բերել, մինչև ռազմագերիներին չեք վերադարձել, մինչև այդ չարաբաստիկ նոյեմբերի 9-ի փաստաթղթով ստանձնած ձեր մի շարք պարտավորությունները չեք կատարել, սա ընդամենը զուտ բանակցային միջոցներն են, որ օրինակ Վարդան Օսկանյանի կողմից, փորձառու արտգործնախարարի կողմից մարդը պարզ հստակ դեղատոմսերը տվեց, ասեց այսպես արեք, մեկ այլ բանախոսի կողմից, Սիրանուշ Սահակյանի կողմից նշվեցին, թե որպեսզի Հայաստանի բանակցային դիրքերը լինեն ավելի ամուր, ինչ քայլեր կարելի է կատարել մարդու իրավունքների հետ կապված, այնքան ռազմական հանցագործություններ է կատարել Ադրբեջանը, որ կարելի Ադրբեջանի վրա այնքան դատական հայցեր դնել, որոնք բնականաբար նրա վրա ճնշումներ կդնեն։ Եվ որ շատ ավելի կարևոր հանգամանք է, որ Հայաստանի Հանրապետության կողմից առաջ քաշվելիք նախապայմանները ընդունելի եւ հասկանալի կլինեն նույն միջազգային հանրության համար, այն միջազգային հանրության, որի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանն ասում է, իբր մեզ ստիպում են նշաձողի չեսնել, այնինչ որևէ ապացույց չի բերում այդ հարցում, միջազգային հանրությունը ընդհակառակը նույնիսկ նոյեմբերի 9-ից հետո հայտարել է, ու միջազգային հանրությունը ասելով առնվազն մեզ հետաքրքրում են գոնե 3 համանախագահ երկրները, Արցախի հարցում մանդատակիր կազմակերպության, ԵԱՀԿ-ի, Մինսկի խմբի համանախագահ երկրները երեքն էլ հայտարարել են, որ Արցախի կարգավիճակի հարցը փակված չէ։ Եթե հայտարարում են, որ փակված չէ, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկում են եւ ասում են, որ Ադրբեջանը պետք է բացի ճանապարհը, եթե ՄԱԿ-ի միջազգային դատարանը, Հագայի դատարանը վճիռ է կայացնում, որ պետք է բացի Ադրբեջանը Բերձորի միջանցքը, դա նշանակում է, որ այդ երկրները չեն տեսնում Արցախի հարցը որպես Ադրբեջանի ներքին հարց։ Հետևաբար Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու, որ դա այլ ընտրանք չունի իբրև թե, հա, որ պետք է լինի Ադրբեջանի կազմում, առաջ են տանում առնվազն 3 դերակատարներ, 3 անձինք, լավ, այսպես ասենք, Էրդողան, Ալիև, Փաշինյան։ Արդյոք ակադեմիական զեկույցներով ու ելույթներով հանդես գալ նայերևս ժամանակավրեպ չէ, պարոն Սողոմոնյան։ Հաջորդ իսկ օրը պերաշկի ու կուկուրուզ ուտելու ֆոտոներով արդյոք չեն ջրում ամեն ինչ։ Հետո այդ տեսաններով այսօր արդեն դժգոհներին չակերտավոր էսթետներ են անվանում եւ ցոփ ու շվայտ կյանքի լուսանկարներ հրապարակում։ Ակադեմիականը պետք է իր ոլորտում իր կռիվը տա։ Ամեն մարդ իր ոլորտում իր կռիվը պետք է տա։ Եվ անկախ նրանից, թե այս իշխանությունները ինչ են անում, ընդհակառակը ակադեմիական հանրույթը պետք է միջազգային գիտական ակադեմիական շրջանակներում շարունակի իր կռիվը տալ,
ցույց տալով ադրբեջանական թեզերի սին լինելը, գիտականորեն դա ապացուցելով։ Եվ այս հարցում եւ բիզնեսը պետք է կանգնի նրա թիկունքին։ Դե բնականաբար պետություն չունենք, որ պետությունը կանգնի այդպիսի մարդկանց թիկունքին։ Ի տարբերություն ադրբեջանի, որ տասնամյակներ շարունակ ծրագրված ձևով աշխարհի տարբեր հեղինակավոր խմբագրական հանդեսների խմբագրական խորհրդի անդամներ են նշանակում թուրքերին եւ ադրբեջանցիներին։ Հա, եւ իրականացնում են միջազգային ակադեմիական շրջանակներում պրո-ադրբեջանական թեզերը առաջ են տանում։ Իսկ այդ պետությունների ղեկավարությունների խորհրդատուները արտաքին քաղաքական հարցերով բնականաբար նաև հետևում են, թե ակադեմիական շրջանակներն ինչ են ասում, եւ նրանց քաղաքականությունը նաև ազդվում է այդ տեսանկյունից։ Հետևաբար ընդհակառակը, նախ այդ, եթե ասում ենք ակադեմիական բառն ենք ասում, հետևաբար այս դաշտում անելիքները բավական շատ են, եւ երկրորդ, մեր հանրությունը ամեն դեպքում մտավորականին լսում է։ Եվ եթե ես պահին մտավորականը չխոսի, մտավորականը պետք է իսկապես շատ համոզիչ ձևով հիմնավորի այս իշխանությունների թեզերի սնանկությունը, դատարկությունը։ Սա կարծում եմ, որ գուցե չափելի չէ սրա օգուտը, բայց հաստատ համոզիչ կլինի։ Գնալով ավելի շատ մեծ թվով մարդիկ կսկսեն հասկանալ այս պարտվողական քաղաքականության կործանարությունը։ Իսկ ինչ վերաբերում է ձեր նշած այդ կուկուռուզի հանգամանքին, սա իսկապես, սա շատ կստմնելի մի արարք է, որի նպատակը հետևյալն է. ահագնացող վտանգի նկատմամբ հասարակական բնական ֆրուստրացիան, այդ ռեակցիան թուլացնել, մեղմել, իջեցնել։ Այսինքն, եթե կա տվյալ պահին ամենահրատապ խնդիրը Արցախի շրջափակումն է 80 օր շարունակվող, Արցախը Ադրբեջանին հանձնելու դավաճանական փաստաթղթի ստորագրումն է, այսօր մեր ամենամեծ ռոբլեմը սրանք են, չէ՞։ Եվ եթե սրանց վերաբերյալ սկսում է հանկարծ ինչ-որ մի ալիք, օրինակ մեր կոնֆերանսը, ես համոզված եմ, որ այդպիսի ալիք առաջացած, որովհետև այնտեղ 5 տասնյակից ավելի լրատվամիջոցներ էին նաև մեկնաբանում, այ այսպիսի կարևոր իրադարձություններից, որ մարդիկ ասենք սկսեցին լսել, օй, տեսա Վարդան Օսկանյանը, բայց լավ հիմնավորում է, որ կարելի է, ելքեր կան, Սիրանուշ Սահակյանը, Տարոն Սիմոնյանը, Լևոն Գևորգյանը, մարդիկ իրենց խոսում են այս մասին ու խոսում են կշռադատված, խոսում են փաստարկված, ինչ պետք է անել, պետք է ուրեմն հերրու պահել լսարանին այդ մարդկանց լսելուց, այդպիսի մի էժանագին հնարքների TikTok-ային, այո, այդպիսի էժանագին հնարքների միջով, որ մարդիկ պարզապես իրենց, նույնիսկ անգամ նրանք, ովքեր որ ծուղակի մեջ են ընկնում, իրենց զայրույթը, իրենց ֆրուստրացիան, իրենց հարց բարձրացնելու այսպես էներգիան պարպեն նման էժանագին թեմաների մեջ, սա է իրենց նպատակը։ Բանախոսները ապացուցեցին, որ Արցախի հարցում գործող իշխանությունների քաղաքականությունը հիմքից սխալ է, որ այլընտրանք կա, որ Արցախը Ադրբեջանի կազմում չճանաչելու տարբերակ կա, որ հանձնվողական օրակարգը կործանարար է։ Այս ամեն ինչի մասին դուք էլ հիմա նոր եւս մեկ անգամ շեշտեցիք, նշվեցին այլընտրանքային ուղիներ ու ապացուցվեցին, որ դրանք կան, որոնք են այդ ուղիները։ Հիմա մենք հերոստատ ուղին ասում ենք կան, շատերը երկար ելույթները չեն լսել, օբյեկտիվորեն պետք է որ երկար լինեին այդ ելույթները։ Հիմա մենք կարող ենք կարճ բանաձևմամբ ներկայացնել մեր հերոստատիտողին, որոնք են այդ ելքերը, որպեսզի մարդկանց մոտ փոքր հավատ, հույս առաջանա հանդեպ մեր վաղվա օրը։ Առաջին հերթին շատ պարզ բանաձևումով հետևյալն է. կամքը, որเปզի Արցախը ճանաչվի միջազգայինորեն, դրա կամքը։ Այսօր այդ կամքը չկա։ Ինչ կլինի, եթե օրինակ մի հրաշքով ասենք գա ազգային իշխանություն եւ կամք ցուցաբերի։ Այդ կամքը ցուցաբեր, կամքը ո՞նց է դրսեւորվելու։ Կամքը դրսեւորվելու է մի շարք զուգահեռ գործողություններով, մի բանով կամ կախարդական փայտիկով չէ հնարավոր հասնել այդ ամեն ինչին։ Մի շարք զուգահեռ գործողություններ՝ դիմադրողականության ներուժի բարձրացում, այսինքն ռազմական անվտանգության մակարդակի բարձրացում, տնտեսության կազմակերպում ռազմական ռելսերի տրամաբանությամբ, այսինքն դու քո տնտեսությունը
մաքսիմալ բերում ես քո անվտանգային կարիքներին։ Հիմա ըստեյության դրա երևի տեղը կամ ձև ժամանակ կամ ձևաչափը չէ, որպեսզի ընկնենք այդ ամեն ինչը մանրամասն խոսել, բայց մենք այսօր այդ կամքը չենք տեսնում։ Դրան զուգահեռ կոնկրետ համաժողովի ժամանակ ավելի տակտիկական միջոցների մասին խոսվեց։ Օրինակ խոսվեց, թե Սփյուռքի լոբիստական կառույցները մեր հնարավորություններ ունեն, թե չունեն։ Պարզվեց, որ ունեն հնարավորություններ, եւ լոբիստական կառույցները հանդիպում են տարբեր երկրների ղեկավարությունների հետ, ասում են, որ Արցախում ցեղասպանություն է փաստացի տեղի ունենում, եւ դա կանխելու համար ճիշտ կլինի ճանաչեք Արցախի անկախությունը, այդ երկրների ղեկավարությունները ասում են, բայց կներեք, ձեր պետության դիրքորոշումը լրիվ այլ է։ Նրանք ասում են, եթե դուք ճանաչման ուղղությամբ ինչ-որ մի բան անեք, Ադրբեջանին կզայրացնեք, Ադրբեջանն էլ մեզ կպատժի։ Հիմա մենք որից լսենք։ Այսինքն, եթե կա լինի Հայաստանի նորմալ իշխանություն, նա Սփյուռքի լոբիստական կառույցների հետ, Սփյուռքի համայնքների հետ կաշխատի սինխրոն։ Այս իշխանությունները չեն աշխատում սինխրոն։ Սա ուղի է, թե ուղի չէ։ Երկրորդ, եւս մի անգամ ուզում եմ կրկնել, այն ինչ որ ներկայացրեցինք, առաջադրել Ադրբեջանին նախապայմաններ, այդ չստորագրել խաղաղության փաստաթուղթը, չստորագրելը եւս այլ ընտրանք է, գործողություն է։ Այդ չստորագրելը լեգիտիմացնելով, լեգիտիմ օրինական նախապայմաններով, նախապայմաններ, որոնք հասկանալի, ընդունելի կլինեն միջազգային հանրության համար։ Երրորդ, Ադրբեջանի նկատմամբ բազմաթիվ հիմք ունեցող, իրավական հիմքեր ունեցող գործեր հարուցել, դրանով ամրապնդել բանակցային դիրքերը։ Այս ամեն ինչը, սա ընդհանրապես կարող ենք այսպես մի քանի թվարկում անել, բայց իրականում, երբ որ լինում է պետություն ու պետական մոտեցմամբ է այս ամենին վերաբերվում, շատ ավելի շատ ուղիներ կան եւ շատ ավելի երկար մենք կարող ենք այս ամեն ինչի մասին խոսել։ Շատ ամենակարևոր կարծում եմ շեշտադրումները, մի քանի կարևոր շեշտադրումներ, ասցինք, որ այդքանը բավական է հասկանալու համար, որ իսկապես կամք լինելու պարագայում ուղի կա, հնարավորություն կա, ու ես չեմ դա միայն ասում որպես քաղաքական կամ հասարակական դեմք, այլ դա ասում են քաղաքական աֆիլիացիա չունեցող գիտնական մարդիկ կամ նախկին պես պրոֆեսիոնալ մարդիկ։ Արեցի գիտաժողովը, գիտագործնական համաժողովը ըստի շատ կարևոր է, շատ պրոդուկտիվ է։ Ինչ է հետևելու սրան։ Եվս մեկը, թե այլ ձևաչափերի է կանցնելու, այլ գործողությունների, ինչ է լինելու հետո։ Համաժողովի ժամանակ բարևական կարևոր արցանագրումներ եղան եւ ուղերձներ եղան։ Այդ արցանագրումները եւ ուղերձները մենք պետք է տարբեր միջոցներով, տարբեր միջոցառումների ձևերով հասցնենք տարբեր հասցեատերերի։ Մեր առաջնային հասցեատերը հենց հայ ժողովուրդն է, այսինքն լայն հանրությունն է, ոչ թե հայ ժողովրդի առանձին ինչ-որ շրջանակներ, մասնագիտական կամ պետական կառույցներ, բան, առաջին հերթին հայ ժողովուրդն է, որին ներշնչել են վախ Ադրբեջանի նկատմամբ, որին ներշնչել են անհնարինության զգացում։ Հետևաբար այսօրվա մեր նաև մամուլի ասուլիսով հանդես եկանք, ջարդելով, հերքելով բոլոր այդ կեղծ սնանք թեզերը, եւ մեր առաջիկա անելիքների ժամանակ մենք պետք է տարբեր շրջանակների հետ հանդիպումներ ունենանք եւ տարբեր միջոցառումների միջոցով փորձենք, այսինքն, նպաստել զարթոնքին, փորձել նպաստել նրան, որ մարդիկ իսկապես ասեն, որ մարդիկ իսկապես համոզվեն, որ ելք կա այս սև խորոչից դուրս գալու ձև, հնարավորություն կա, սա է մեր նպատակը լինելու, եւ ասածս վերաբերում է առաջին հերթին երիտասարդությանը։ Մենք ամենաառաջնահերթ գործ ունենք երիտասարդության հետ անելու, որովհետեւ երիտասարդությունն է հետագայում տերը լինելու այս երկրի։ Եթե մենք այսօր երիտասարդությանը չթողնենք ժառանգությունն, հետո նրանք ի՞նչ են անելու։ Բայց նաեւ նրանց աջակցությունն է այսօր շատ կարևոր, շատ անհրաժեշտ։ Իսկ այսօր մեր երիտասարդության հետ համակարգված ձևով աշխատում են, նրանց եւս ուշադրությունը շեղելով տարբեր անպիտան օրակարգերով, տարբեր ինչ-որ ՀԿ-ների կողմից ինչ-որ անիմաստ թեմաներով բաներ են կազմակերպում, սեմինարներ են կազմակերպում, զբաղացնում են երիտասարդներին, եւ տարբեր ինչ-որ երիտասարդների շրջաններում երիտասարդ
այսպես օրինակելի ճակերտների մեջ կերպարներ են մտցնում, ովքեր որ երիտասարդներին ուղղություն են ցույց տալի, որ գիտեք ինչ, երիտասարդները ավելի լավ, ոչ թե ինչ որ զբաղվել ազգային հարցերով, ոչ թե օրինակ հասարակական պրոտեստ անել Արցախի հարցի հետ կապված, չէ, դա մեզնից միևնույնն է, ոչինչ կախված չի, ավելի լավ է օրինակ ասենք ինչ անել, զբաղվել ինչ որ մի ՀԿ-ի շրջանակներում, ինչ որ մի ինչ որ իվենտների ասենք, այո, բանելով կամ զուտ սեփական ասենք կարիերան կերտող միջոցառումներով զբաղվել, հա, այսպես այդ ինդիվիդուալիզմն է, էլի մարդկանց մեջ բանում, էլի որ անհատ էս ամեն մեկը ձեր համար ձեր կյանքի մասին մտածելով, այդ կոլեկտիվ պատասխանատվությունից երիտասարդներին դուրս դնելով են զբաղված։ Մեր խնդիրը, հիմա դա մեր խնդիրն է, միջոցը ես չեմ կարող ասել, թե ինչպես, այս պահին չեմ կարող ասել, դա եւս պլանավորման հարց է, եւ նաեւ այդ կապակցությամբ մենք արտահայտում ենք նաեւ մեր պատրաստակամությունը բոլոր շահագրգիռ կազմակերպությունների, շարժումների, տարբեր սուբյեկտների այդ համագործակցելու հարցում առաջնահերթ երիտասարդությանը բերելու ազգային օրակարգին։ Ո՞վ է հասցեատերը այն նմանատիպ միջոցառումների, նմանատիպ խելոք մտքերի արտահայտման, թերևս ՀՀ պատկան մարմինները պետք է լինեին, եթե ունենային կարողջ մտածող իշխանություններ, որևէ արձագանք օրինակ իշխանությունների կողմից եղավ, համաժողովի արձանագրումները, չգիտեմ, գրավոր կարող էին օրինակ ձեզնից խնդրել, եւ դուք կարծում եմ հաճույքով կտրամադրեիք, որպեսզի ճիշտ ուղու վրա ընկնեին, կամ միգուցե տեղեկություն ունեք, որ ականջալուր են եղել եւ հետեւություններ են արել ցանակշիռ տեսակետներից եւ բանաձևումներից։ Բնականաբար իշխանությունները եւս հասցեատեր են այս ամեն ինչի, իհարկե մենք հեռու ենք այն մտքից, որ այս կոնֆերանսի պնդումները, շեշտադրումները լսելով նրանց մոտ նրանց գլուխներում հեղափոխություն տեղի կունենալ, հեռու ենք բնականաբար այդ մտքից, բայց համենայն դեպս նրանք եւս սրա հասցեատերն են, բայց ավելի շատ մի քանի խմբեր կան, որ հասցեատեր են դիտարկում։ Առաջինը պետական կառույցների աշխատակիցները, այսինքն այն մարդիկ, ովքեր այս իշխանությունների քաղաքական մոտեցումների հիման վրա կատարում են, կատարողները իրականացնում են բանակցություններ են տանում, փաստաթղթեր են մշակում եւ այլն, որպեսզի պետական համակարգը եւս դիմ, իմիջիալոց եթե պետական համակարգը այդ դիմակայությունը ցույց չտար, պետական համակարգը եւս դիմակայությունը ցույց տալիս այս հանձնվողական օրակարգին, շատ ավելի շուտ բոլոր հարցերը լուծած կլինեին, եւ այս տեսանկյունից նաեւ պետական ծառայող շրջանակներն են, ովքեր որ իրենց մեջ ինստիտուցիոնալ կերպով են կրում պետական շահը։ Մեր կոնֆերանսի հասցեատերը նաև նրանք են, եւ չգիտեմ ինչ ձևով, բայց մենք փորձելու ենք նաև նրանց հետ ավելի ինտենսիվ շփումներ ունենալ։ Մանկավարժները, շատ կարևոր է, մանկավարժները, բուհական դասախոսները եւ դպրոցական մանկավարժները, ովքեր որ երեխաների համար, երիտասարդների համար հեղինակություն են հանդիսանում, եւ իրենք էլ պետք է մեր երիտասարդներին այս անտարբերության վիճակից, այս ապաթիկ վիճակից դուրս բերեն։ Սփյուռքահայ ակադեմիական շրջանակները եւ առհասարակ արտասահմանյան ակադեմիական շրջանակները եւս այս ամեն ինչի հասցեատերն են, եւ ամբողջ խնդիրը նրանում է, որ շատ բարդ գործ է, բայց պետք է կարողանանք այն ձևը գտնել ամեն հասցեատիրոջ հետ համապատասխան լեզվով խոսելու, համապատասխան ձևով շփվելու, ինչը շատ բարդ է, բայց բիզնեսն էլ է հասցեատեր, բիզնեսմեններն էլ են հասցեատեր, այդ համաժողովին բիզնեսմեններ էլ էին մասնակցում, ու մարդիկ ասում էին, որը կարող է լինել մեր կոնկրետ դերը, ինչ անենք այնպես, որ ոչ մեր բիզնեսին խփի, բայց միևնույն ժամանակ մենք ուզում ենք ունենալ որոշակի ներդրում այս հարցերում, եւ դրա բանաձևերն էլ կան, դրա պատասխաններն էլ կան, թե բիզնեսը ինչպես կարող է օրինակ մասնակցել այս տեսանկյունից, եւ գալով իշխանությունների հետ կապված հետարկություն ցուցաբերել են, թե ոչ, մենք իհարկե հասկանալով, որ նախապես հասկանալով, որ չեն գալու, հրավիրել ենք արտաքին գործերի նախարարին։ Նույնիսկ հրավեր եք արել։ Այո, հրավեր ենք ուղարկել, պաշտոնական թղթով հրավեր ենք ուղարկել արտաքին գործերի նախարարին եւ անվտանգության խորհրդի քարտուղարին։ Ամեն դեպքում, անկախ նրանց անձերի նկատմամբ մեր վերաբերմունքից, մենք հարկ ենք համարել, որպեսզի իրենք կամ իրենց ներկայացուցիչները ներկա լինեն այդ համաժողովին։ Բնականաբար ոչ մի մասնակցություն, եւ
55 լրատվամիջոցներ լուսաբանել են այս միջոցառումը, բայց իշխանական լրատվամիջոցները չկարծես ոչինչ էլ տեղի չի ունեցել։ Հանրային էլ չկար։ Իհարկե, հանրային հեռուստատեսությունն էլ չկար։ Հանրային հեռուստատեսությունն էլ չկար։ Երևի հանրային նշանակություն չունեցող իրադարձություններ։ Երևի իրենց գնահատման, այո, քանի որ հանրային հեռուստատեսությունը վաղուց կորցրել է իր անվան համապատասխան առաքելության զգացողությունը, եւ սա հենց հանրային հեռուստատեսության աշխատողների խնդիրն է։ Նաեւ այն բարեխիղճ աշխատողների, երկարամյա աշխատողների խնդիրն է, որ իրենց ինստիտուցիոնալ վարկանիշին շատ մեծ հարված է հասցվում այսպիսի բաներով, որ իրենք կուսակցական օրակարգեր են սպասարկում ու ազգային օրակարգեր են սրանով մերժում։ Այս կարևորագույն իրադարձությունը, որտեղ որ 20-ից ավելի բանախոս կար գիտական աստիճաններ ունեցող եւ տասնյակ տարիների կենսափորձ ունեցող մարդիկ կային, իսկապես հանրային հեռուստատեսությանը այդքան անհետաքրքիր էր, որ գային եւ ներկա լինեին եւ լուսաբանեին այս միջոցառումը։ Բնականաբար մենք տեսնում ենք, որ եթե դու արդար լրատվամիջոց ես ու հանրային ես, դու պետք է հասարակությանը մատուցես նաեւ հենց այդ փաստարկված տեսակետ, իսկ ինչու չես ուզում մատուցել այդ տեսակետը, որովհետև ամեն ինչ քո գլխի մեջ արդեն իսկ որոշված է, եւ եւս մեկ անգամ փաստում ենք, որ դուք եկել եք իշխանության Արցախը հանձնելու համար, սա է ձեր կարևորագույն իր առաքելությունը։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքից այսօր օգտվեց Մենուա Սողոմոնյանը, մենք կհանդիպենք, ցտեսություն։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։